Մոլցեցրի գեբելի ինպրաստրուկտուրը պրիդոն խալվաշից մե ոտխե չիխշի, դա սախլաբաշիմ ծխորեպլեպի գզիս ռիաբիլիտացիաս ծլեպի է ուշետեկոտիտ խովեն։ Ադգել ուբրիվտատքմիտ համուրդիս է բուլի գզիս գամոմ ու դմիվատիտ բորեբա տերիտորիադա Սիարա արոց խալշի գավլա արմոգից իոստա պեղշի ծխալի արշեգի վիտես, ասուելի ունդա միխվիտե այուցի լեպլատ։ Բոլո ոտխից էլի ամպիրով էպշի ծխորով են, պրինո խալվաշիս մի ոտխը չիխշի արձեբուլի ռիալոբա ասետիամ, գզա իմ դենադամորդիզեբուլիա Վիոլեպտ, թորեմ սաշինելիա, պեխիտ վերգայուլի, սրուլի սիտխույս մնիշնելովիտ, ռոգացում իմ դեպա, էխլա ամդենի մացխորեբելի այուբանշի, թու կալակիսկ են մի դիխար, ռավի էխլա մե գոբարիշ եմ խտա կալակշի դա, ծմուրատ, սայիկ Բևրս առապերսիտ խովեն, սուրտրոմ, բադարամունակվեց է ասպալտի դաղգոն, դվատումս մերի եմ ծինը սարջանուտ գացեմուլի դաբիր է բաշի ասրուլոս, ադգլոբրույվ է բիամբով են ռոմ, կուչազ է բևրիս կոլիս մոստովլեց Արիս չասմուլի պրոյեկտի, արիս չասմուլի ռոմել պրոյեկտի արվիցիտ։ Համդեն իխանի արդես է գեղումները պրոյեկտի է չասմուլիը։ Երդի ոտխից էլի մայնցա ադա։ Հավից, կվելա արջևն է Պրիդոն խալվաշիս մի ոտխի չիխշիմ ծխորաբլեպի իրծմունեբի անրոմ, գզիս ռիաբիլիտացիաս արջևնեբ ամդեղ ովլդղի ու ռեժիմ շիխ պիրդեպոտն են, գանցխադեպաց առայ էրտխլդա ծերս, ամբոբ են ռոմ, արջևնեբի Արավի տարի գուրադղեպա, մեխելմի որ է զավրեք եմ է, շաբաց սալբատ, խոտատ մի պասուղ եսրով մոգակցև են գուրադղեպասում։ Տերտորիազ է Սանիաղրի արխեպիս արարսե բոբա վիտարեպաս ու պրոամցիմեպս, ու ամինդովիսաս ադգիլից գիտիտ բորեպա, նմոգալակե� Հելց էր բիգավակետ էս խոալ է, խոալ է, խոալ է, գաղութայվլ է դաղադայլի էս խոալ է, դա եխլավով պիկրով տրուր ադգանանց էս ծենտրավոր մագիստրալի կետեպա, պիկրով ամաս միակոլով են է գակետես ունամցիլ բլատ։ Բացումիս մերի եշիկ վիտ խրեսրոմ աղնիշունի տերիտորի իսկ էթիլ մոցխոբիստույս գամոցխադեպուլի տենտերի ռամդեն ջերմե չավարդամ, մատիվ եմ տկիցեպիտ, գան մեորեպիտի տենտերի ու ախլոյս մոմովալշի գամոցխադեպա։ Համոդենի մեղ ընդիտքմիս ովել դղիուրատ իղո տելեպոնձը շեմասուլի զարեպից, կամիցի ապասուխից տա ստիլովցրում մակսիմալուած ծրախվադաշի մողոգվարդ ես պրոլմը։ Հաչեղեպա Սանիաղրի արխեպիս առարսեպոբաս, բատումիս մեր եշի գանմարեսրով միտիս խոշա կոմունիկացիիս մոցխոբա, պրիդոն խալվաշիս ծենտրալուրի գամզիրիս կետիլ մոցխոբիս պարելուրադ մողթեպա։